Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Պարզապես ոչ մեկ չի հավատում, որ խաղաղություն բառը լինելու է։ Արցախի թեմն էլ է միգուցե ձերբակալված չի, բայց ամբողջովին քայքայված կամ կորուստի մեկնված է, կան անհատներ, բայց չկան եկեղեցիներ, չկա հոտը միտեղ հավաքված, անհատապես ամեն հայ պատրաստ էր գործողություն անելու։ Չենք սիրում մեր սերունդները, կլինի երեխան կամ թողները, կորները, որոնք միգուցե չենք էլ ունեցել, բայց սեր չենք ունեցել, որովհետև այլ պարագայում դու ինչ ես սիրում փոխանցել ժառանգներիդ։ Ճիշտ որոշում կայացրեք, որ հետո չասեք, այս ինչ ստացվեց։ Հավատում եմ, որ պատերազմ չի լինելու, բայց ոչ թե նրա պատճառով, որ խաղաղություն է եկել։ Այս կողմը, որ պատերազմը պետք է անի, չի անելու, հանձնելու է ամեն ինչ։ Բարի երեկո, Մեդիահաբի եթերում Մեդիա Արենան է, ես Արթուր Հայրապետյան, այսօր զրուցելու եմ նախկին պատգամավոր Թևան Պողոսյանի հետ, բարի երեկո։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Պողոսյան, մենք հատկապես վերջին շրջանում եւ երեկ էլ տեսանք, որ Նիկոլը այն բոլոր կարմիր գծերը հատելով Գյումրու քաղաքապետին ապօրինի կերպով ձերբակալեց եւ ինչա տեղի ունենում, համ եկեղեցականներին կրկին ապօրինի ձերբակալելով, թեմերի բաժանելով, հա, Շիրակի թեմ, Տավուշի թեմ եւ Արագածոտնի թեմ։ Փորձում եք գլխատել թեմերը եւ մենք հասկանում ենք նպատակը ուր է տանում եւ ինչ կարող է հետագայում լինել, որովհետեւ արդեն խոսվում է, որ հաջորդը լինելու է վեհափառը եւ մենք այսպես չգիտեմ, նստում ենք տաղավարում ենք զրուցում, փորձում ենք դատարանների առաջ ինչ-որ հարցազրույցներ տալ, ասել, որ այս իշխանությունը անցել է բոլոր կարմիր գծերը, բեսպրիձելա տիրում եւ այլն, բայց դիմադրություն որպես այդպեսին կարծես թե չկա, բայց երեք Գյումրիում օրինակ համապատրաստից մարդիկ հավաքվեցին եւ կարծես ինչ որ շարժ տեղի ունենում էր։ Արդյոք այս իրավիճակը կարող է արթնացնել վերջի վերջո եւ ինչ որ պայթուն տեղի ունենալ։ Առաջինը այն, որ վարքագիծը գործող իշխանության այսպիսին էր լինելու, ասել եմ դեռ հուլիս 21 թվականին, երբ որ ինձ ասում են իսկ ինչ է լինելու, ասելու է այս տեսակի իշխանությունը, որ եկել է, միակ ձևը պահելու լինելու են ռեպրեսիաները։ Եվ հաշվի առնելով, որ բոլոր այն ժամանակ նախընտրական իրենց խոստումները եւ կառավարության ընթաց ծրագրի որևէ մի քայլ չէր անում, իշխանությունը կորցրել է լեգիտիմությունը, իսկ ոչ լեգիտիմ իշխանությունը կարողանում է պահել միայն ռեպրեսիաներով եւ ուժով։ Այսօր զարմանալի չի, որ այդ գործողություններ անում։ Ձեր թվարկածների մեջ մոռացաք նշել, որ Արցախի թեմն էլ է միգուցե ձերբակալված չի, բայց ամբողջովին քայքայված կամ կորուստի մեկնված է, կան անհատներ, բայց չկան եկեղեցիներ, չկա հոտը միտեղ հավաքված, ինչ-որ բոլոր կարող։ Այսօր եթե նայեք, դա այդ գործողությունները, որոնք կանխատեսելի երևույթներ են։ Ձեր հարցը թե արդյոք ժողովուրդը կարթնանա թե ոչ, դա անհատական դաշտի մեջ է։ Բայց մի կողմից չմոռանանք, որ մեր պատմության մեջ ունեցել ենք շատ դեպքեր, երբ որ ոնց ասեմ, արդյունքի իմաստով եթե դիտարկենք, ծովից ծով Հայաստանը հիմա դառել է պատմական ամենափոքր Հայաստան։ Պետականություն չենք ունեցել, բայց Հայաստանը մեծ էր։ Արեալը, որտեղ հայերը բնակվում են եւ ավելի մեծ էր, քան այսօրվա մեր եղածը։ Դա այսօր իրական Հայաստանն է, հա, կարծես։ Չկա իրական գաղափարի Հայաստան, որտեղ իրական Հայաստանը որ մեկն է։ Դուք ապրել եք ես եւ դուք Արցախում տարբեր գյուղերում եւ մեր նույնիսկ Արցախյան տաները եղել ենք, դա իրականություն չի եղել։ Իսկ այն ինչ որ իմ հետապատերը դա իրական չի, ինչքան պատմական է այդ պարագայում։ Այլ հարցը այսօրվա դրությամբ իմ պատկերացմամբ կա մի մեծ խնդիր տեսակի երևույթի մեջ, արդյոք որն է մեր երազանքը։ Եվ եթե այդ երազանքը 88-ին հնարավոր էր արթնացնել, ապա դրանից էր գալիս, որ երևի անհատապես ամեն հայ պատրաստ էր գործողություն անելու։ Որտեւ եթե դուք դիտարկեք, հա, այդ նույն ձեր ասած պատմական թեկուզի 1921 թվականից սովետական միության ամբողջական քարոզը գալիս էր ինտերնացիոնալ ազգերի միջև խաղաղություն,
չգիտեմ ինչ-որ այլ բաներ էին անում, բայց ոչ թե ազգայինը։ Բայց 3 սերունդի մեջ 1921 թվականից մինչև 1991 թվականը, որ նայենք 3 սերունդ անցած։ Սովետական դաստիարակությամբ, սովետական կրթական համակարգով դաստիարակվեց ավելի ազգային սերունդ, որը պատրաստ էր զենքը ձեռքին վերցներ եւ հայրենիք պաշտպաներ, հայրենիքը վերականգներ գործողություններ։ Իսկ մենք մեր ազգային 30 տարվա մեջ, որը մի սերունդ է, ազգային պետություն ունենալով ունեցանք այլ տեսակի սերունդ, որը այսօրվա մեջ ենք ապրում, այստեղ իրականն է, երբ որ դուք ասում եք, եթե տենց նայեք, որը քնած է։ Կամ դե այդ գաղափարախոսությունը աշխատում է։ Իմ պատկերացմամբ ամբողջական խնդիրը գալիս է, որ մեր տեսակի մեջ մի բան կա, մենք մի տեսակ ոնց որ թե մենակ մեր սեփական մարմինն ենք սիրում կամ մեր կյանք։ Դեցը գալիս է, դե մի կյանք ունեմ, բա ինչ անեմ։ Մենք չենք սիրում մեր սերունդները, կլինի երեխան կամ թոռները, կորները, որոնք միգուցե չենք ունեցել, բայց սեր չենք ունեցել, որտեղ այլ բարագայում դու ինչ ես սիրում փոխանցել ժառանգներիդ։ Մենք մեր ոչ թե վաղներ փոքր չենք բան, այլ սիրում, մեծ բան, չէ՞։ մենք մեր վաղներ փաստորեն չենք սիրում ու չենք պատկերացնում։ Հենց դից է գալիս է արդյոք մենք եթե ցանկանում ենք լինի Հայաստանը եւ այդ Հայաստանում ապրեն մեր բալիկները, մեր եկող սերունդները, որոնք նույն ձևի հայեր են լինելու։ Այսօր իմ բաժին կյանքս պետք է կարողանամ փոփոխություններ այս դարաշրջանում ինչ-որ ձևով սահմանափակեմ, բայց ներդնեմ իրենց համար։ Եթե այդ սերը կա, այդտեղ էլ մեր սերն է պակասում։ Այնքան ենք փակվել։ Չեք նկատի, օրինակ ցավը տանեմ ասածը մենք էլ չենք օգտագործում։ Երբ որ միշտ դրանով էինք հպարտանում։ Մենք կողքի հայի հոգատարություն անելու կամ կարեկցանք անելու չենք ապրում։ Դրա համար էլ իրար բաժան ենք անում։ Ատելությունն ենք ավելի հեշտ ընկալում, քան թե գիտակցել, որ ոնց կարա կողքի հահե ավելի լավը չլինի, քան թե որևէ ուրիշը։ Եվ ամեն անգամ միջև մի մարդու էլ, որ միջեմ էլ ճանաչում, ինձ զսպեմ, սոցիալական կայքում կլինի կամ պարզապես փողոցում, այնպեսի մի բան չասեմ, որը վիրավորեմ կամ մարդու մասին չիմանալով խոսեմ։ ഞാൻ պարզապես ինչ-որ սոցիալական, լրատվական նոր դարաշրջանում մի բան եք լսում ու մի անգամից հավատի մեջ ենք ընկնում, այս մեկը կաշառակեր է, այս մեկը մարտասման, այս մեկը գողա, առանց որևէ ապացույցների, առանց որևէ մի բաների։ Հա դա իմ պատկերացումը մի բան է դառը, որ հեշտ հենց որ գտնում եմ, ինչի ես ոչ մի բան չեմ ցանկանում անեմ, իմ համար դա լավագույն օգնությունն է հավատալու այդ տեսակի կեղծ տեղեկություններին, նույնիսկ եթե ինչ որ բաներ էլ եղել է, որն է լինելու այն չափանիշը, որ ես տեսնելու եմ։ Այ միշտ ասում եմ, աչքս տեսնի հավատամ։ Բայց հիմա ասենք, ով այդ աչքով տեսել։ Շատ բաներ է, չգիտեմ։ Լավ, որոշել ենք ժողովրդավարել ենք, արժեքներով ապրենք։ Ամեղության կանխավարկածը ժողովրդավարության ամենագլխավոր արժեքներից մեկն է։ Ինչքան կարող եմ առանց որևէ մի փաստերի ապացուցման կամ դատարանի որոշումների մարդկանց վրա մտածել, որ իրանք տես բաներ են արել։ Այս տեսակի խնդիրները մեր մեջ որ արթնանա կլինի։ Ես շատ ուրախ եմ, որ եթե դիտարկենք, հա, այս տարվա բանով եղել են տեղական ընտրություններ, որոնց վրա հանրությունը ինչ որ ձևով անդիմացավ, որտեղ նույնիսկ այն քվեն, որը տրվել էր, օրինակ ասենք Փարաքյարում անդիմադրին, դա ինչ որ ոստության մի գաղափար էր։ Հիմա եթե չկար որևէ մի բան անելու, այդ մարդու կյանքն էլ չապահովեց։ Նույն Գյումրիում, նույն ձևի պայքար, բայց արդյոք այդ պայքարը տևելու է միայն այդ մեկ օրը, թե լինելու է շարունակական։ Այս է լինելու գլխավոր խնդիրը։ Բայց այս իշխանությունները ամեն դեպքում չեն մարսում, երբ որ համայնքներում ընդդիմությունը հաղթում է։ Նայեք, Արտժան, ամենապարզ սցենարային նկարագրների մեջ այս իշխանության վարկագիծն է, ոչ լեգիտիմ իշխանությունը չունի լեգիտիմ քայլեր անելու։ Համար անելու է ձեր ասած կարմիր գծերը անցնելու անօրինական գործողություններ իշխանությունը պահելու համար։ Իսկ այստեղ վախի մթնոլորտ իշխանության կողմից կա թե չկա։ Վախից են չէ դրդված։ Երկու վախը հիմա։ Երբ որ դու չես վախենում, վերկենաս միտեղ կանգնես, ասես Արցախը Հայաստանն է եւ ուղարկես զավակին ծառայելու, գնաս այդտեղ նստես մարդկանց հետ,
երբ որ պարզապես հասարակ մարդ ես, ըլը որ ոչ մի պաշտոնյա ես։ Ես նստես այդ մարդկանց հետ, ասենք, հաց կիսես, նույնիսկ կենասներ ասես, չգիտեմ ինչեր անես, ու նրանից հետո ասես, չէ, դա չի եղել, ես պետք է այս ամեն ինչը վերանեմ։ Այդ մենակ բախն է քեզ դրթում քո կանգնածի ասածից հետ կանգնելը։ Հիմա առաջիկայում էջմիածնի ընտրություններն են եւ չգիտեմ, մենք արդեն սովորել ենք այս ապօրինությունները կուլ տալ եւ սпасել հաջորդ զոհին եւ ինչ տեսնենք, ինչ սпасենք մոտակա նույնն է լինելու, ռեպրեսիաների գաղափարները շարունակվելու են, անօրինական գործողությունները լինելու են, այստեղ արդեն այլ խնդիր անելու, որ վարքյանին հանրությունը արթնանալու։ Ինչ եմ ասում։ Արցախյան խնդիրը, եթե դիտարկենք իր պատմական փոքր բանով, չէ՞, 1920 թվականի հուլիսի 5-ի որոշումից հետո, երբ որ Ստալինի բռնի ուժով Հայաստանից փոկեց եւ Արցախը տվեց Ադրբեջանին, այնպես բանում քսը կարգավիճակներով։ Ամեն տասնամյակ մեկ անգամ Արցախում պորտկումային գաղափար եղել է։ Եթե դիտարկեք, հա, որ նույնիսկ մեր բանի մեջ Զորի Բալայանի այնտեղից հեռանալը, շատ ու շատ արցախյան արմատով գիտնականների կամ գրողների մի տեսակ sense արտաքսումը, հազարավոր դեպքեր է եղել, երբ որ այնտեղ են ոստացել են ու միշտ խնդրել են սովետական միության ժամանակ, բայց ամեն տասնամյակ մի անգամ այդ հարցը շոր բարձրացել։ Նույնիսկ բոլոր բաներում ասում են, որ ամենամոտիկը 72 թվականին էր, երբ որ նույնիսկ որոշումը, որ միացնում են հետ են վերացնում Հայաստանին, պետք է լիներ Բրեժնևի սեղանին, այն էլ Սուսլով Նաթեովը, ոնց որ թե Ալիևի հետ իմացել է, պայմանավորվել է այդ որոշումը հետա չհարկել։ Բայց այդ թեման բարձրանում էր, բայց Հայաստանում դրա մասին իրականում 88-ին իմացան, չէ՞։ Բագրատ Ուլբաբյանը այն մարդկանցից մեկն է եղել, որին ասում իրականում արտաքսել է։ Բայց ով է դրա մասին խոսում։ Ինքը Հայաստան էր հայտնվել այդ արտաքսման ճնշումների պատճառով նաև այնտեղ բան։ Բայց քիչ մի օր դա տեղի ունեցել։ Հիմա երբ որ ասում եք կլինի արդյոք էջմիածնում, հուսանք։ Բայց ես նորից չունեմ այն վստահությունը, որ այդ բոլոր տեսակի ապօրինությունների վերջո կարողանալու են այդտեղ դեմադրեն կանգնել, թե ոչ։ Լավ, ասենք բոլորին ձերբակալեց եւ արդյունքը դրա ո՞րն է լինելու։ Իսկ ո՞րն է իր նպատակը։ Ետնեք, ձեր հարցը գալիս է ժամանակ, երբ որ դուք իրականության մեջ ձեր երազանքում լեգիտիմ դնում եք, ես ուզում եմ ունենալ Հայաստան։ Մենք Արցախել էինք ուզում ունենալ։ Հա, երկիր Հայաստան, հենց Արցախը մեջ, որտեղ երբ որ Հայաստանն են ասում, ես Արցախը իր հետ եմ ասում։ Եթե դուք այդ երազանքով եք Հայաստան, որը բաղկացած է Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն, ինքն էր Հայաստան։ Երբ որ դուք դա եք անում, դուք երազանքի համար գնում եք։ Ո՞րն է այստեղ երազանքը։ Իշխանություն պահելու։ Այդ ժամանակ ասենք ձեր այդ հարցի բանը կորում է։ Իսկ ինչ են։ Իրանք սահման չեն ունենալու։ Բոլորն է խախտելու են, պետք կլինի կրակելու են։ 23 թվականի հունիսի 12-ը դες կա։ Ուրեմն ասեմ, այստեղ այլ խնդիր անելու։ Հանրությունը գիտակցելով, որ բոլորին չեն կարա ձերբակալեն, կդուրս գեն բոլորը այնտեղ թե ոչ։ Շատ ժամանակ ասում են, բայց դու այդ մտքերը չես կիսում, այս մարդու միջոցառմանը կամ ցույցին ինչ ես գնում։ Եթե զգում եմ, որ դե վտանգ է լինելու, պարզապես այնտեղ է, որ կողքի հային չվնասեն։ Որտեւ եթե օրինակ մենք լինեինք 100,000 չէին կրակելու։ Տեսնում են 10,000 այդ չափի մեջ դա հնարավորություն է տալիս ինձ կրակում են։ Բայց մենք նաև տեսնում ենք քաղաքացիական բախումների, կոնկրետ բախումների հատանում այս մարդը։ Այդ բախումներն էլ բաժան վիճակն է, չէ՞։ Մանայինք տեսեք, երբ են մարդիկ տիրանում, հայտ ասացված կա, բաժանիր որ տիրես։ Լավ, այդքանը գիտակցելով, իսկ գիտակից մասան ինչա թեմաներ ընտրում, որոնք ավելի շատ նպաստում են բաժանմանը։ Երբ որ քաղաքական ինչ-որ մոտեցում են քայլերի, ոչ թե օգտագործում են բանակցային գործիքը, որոշելու ինչը չենք անելու, որ մեզ չկարողանան բաժանել։ Այ բաց հանրային դաշտում սկսում են իրար ինչ որ ասես եւ բաժանում։ Նույնիսկ դրանից եմ ասում, իմ համար ամենաանհասկանալի խնդիրներից մեկն է լինում, երբ որ
Ինձ 4-րդ իշխանությունն է իր բաժին։ Եթե տես դիտարկենք, որովհետև եթե դու իշխանություն ես, ուրեմն կրում ես պատասխանատվություն։ Եք դատական ցանկացած գործի վրա, ասում ենք դատական իշխանությունը սա չար։ Օրենսդիր ես բոլոր բաները գործադրի վրա բան կամ եթե լրատվականն էլ 4-րդ իշխանությունը, ուրեմն պետքա դու էլ լրատվություն կարողանաս այնպիսի հարցերով ձևակերպես, որ չնպաստես դրա։ Գալիս են կուսակցությունները, որոնք ավելի շատ խոսում են միասնության մասին։ Բայց երկրորդ հարցին իսկ ում հետ եք համագործակցելու թե ոչ։ Երբ որ հարցը համագործակցության տեսակի է տալիս, քո պատասխանը կարա լինի մի բան, կամ բոլորի, որը ունենալու է հետևանքներ, որ ասելու են, այդ տեսակ իրենք նախկին կոռուպցիան, որտեվ այդ ամեր դաշտում բոլորը այդ են համարում, կամ եթե կոնկրետ ասելու են, այս մարդկանց հետ չեմ, իրանք բաժանեցին։ Ոնց կարա միասնության մասին խոսածով մտնի մի դաշտ, որը հենց ինքը իր տեղում ոնց հետևանք դա համար եւ այդ մարդիկ պետքա կարողանան նախորոք այդ հարցերին ճիշտ պատրաստվեն, որ այդ բաժանման գաղափարը չան, որտեվ այսպես բաժանվի կամ այնպես բաժանվի, այն մյուս կողմը հասկանում է ոնց դա օգտագործի, որ շահի։ Ինչքան ես պետքա խելոք լինեմ, որ թույլ չտամ մյուս կողմը ինձ օգտագործի։ Նույնն էլ գալիս է լրատվական դաշտում։ Ոնց հարց անե, որ նորաստեղծին, նորաթուխին ոչ թե ոտի տակ տան, այ կարողանանք աջակցենք, որ իրանք մի քիչ կայանան։ Եթե պատասխանատվության կա, ուրեմն ես իմ հարցս այլևս չեմ ասելու, դուք խոսում եք միասնության մասին, շատ եմ ուզում տեսնել այդ ձեր ամեն հաջորդ հանդիպումը, որը տանելու է միասնության տարբեր խմբերի, ուզում ենք գանք լուսաբանենք, որտեղ եւ որ ժամին եք անելու։ Կլինի այդ հարցը տակ, այ ոչ թե հարցնեք։ Իսկ ես մեկի հետ կհամագործակցեք թե ոչ։ Որտեւ այդ հարցի հետևանքը դրանից օգտվում է դիմացինը, բաժանում է եւ տիրում է։ Հիմա մենք ինչ ենք անելու։ Նշմիազնում նորից գնալու ենք բաժանումների, թե գնալու են այն տեսակի համագործակցության խնդիրների մեջ, որ կարողանանք մի բան փոխենք։ Դե օրինակ Գյումրիում կարողացան համախմբվել վերջում զայների։ Շատ ուրախ եմ։ Բայց այդ քանի մեջ եթե դուք համախմբվել արել եք, ուրեմն սպետ չի նայած, հետո մեկնաբանել, մենք ձեզ նախորոք ենք ասել այսպես թե այնպես։ Բայց ամեն դեպքում համաձայնեք, որ ընդդիմությունը որպես այդպիսի միասնական չի եւ ժողովուրդը տեսնում է թե ներսում ինչ գզվրտոց է եւ այս դավաճանական խումբը ինչ միասնական է, ինչքան էլ որ իրենք ներսում լիքան համաձայնությունների հետ Նիկոլի հետ չեն կիսում շատ գաղափարներ եւ այլն։ Երբ որ ես փորձեմ դատեմ ամեն մարդու դիմացինին, որ իմ մտածելակերպը ունի, այլ ոչ թե իրանին է հասկանում, ես բնականաբար ինչ որ անեմ անելու մենակ իմ համար։ Նրա համար, որ իմ գործողություններս բերեն այլ արդյունք, ես պետք է հասկանամ դիմացինի մտածելակերպը։ Դիմացինը լեգիտիմությունը կորցրել է։ Նպատակն է միայն իշխանությունը պահել։ Չունի կարմիր գծերի ընկալումներ արժեքային դաշտում։ Այս տեսակի հետ ես ոնց պետք է աշխատեմ, որ կարողանամ թույլ չտամ, որ հարվածային բաները ին վրա գա։ Այս մոտեցումը պետք է լինի։ Ու այս ամեն ինչի մասին, որ բան է, լավագույն գործիքն է, երբ որ բոլորը կարողանան մտնեն բանակցային սենյակներ եւ բանակցեն միջև հանրային որևէ մի բան ասելը։ Որտեւ ես որ հանրային գործողություն ես ուզում անես, որը դիմացինը չի էլ իմանում, տեղյակ էլ չի, կամ ունի տարաձայնություններ եւ ստիպված է լինելու դրա մասին բարձրաձայնել, արդյունքը ինչն է լինելու։ Արդյոք ես շահելու եմ, եթե դիմացինին, որը գիտեմ, որ միգուցե ստիպված է լինելու բարձրաձայնել տարբեր մոտեցումը, ես եմ շահելու։ Թե իմ գործողությամբ ես նենց արեցի, որ մենք ավելի բաժանվեցինք, շահողով վերջումով դուս եկավ։ Այդ ժամանակ միգուցե պետք չի այդ ամեն ինչը անել ի սկզբանե, որ նորից չբաժանվենք։ Եթե ձեր նպատակն է ինչ որ արդյունքի հասնելու, իսկ եթե ձեր արդյունքը իմ մասին բարձրաձայնելն է, դե ժամանակ էլ մի ինձ ասեք, որ ձեր պայքարը հանուն ինչ որ բան է։ Ձեր պայքարը եղել էր ձեր բան, որովհետև արդյունքով դա է ստացվում։ Բայց ժողովուրդը ոնց նայում ենք հոգնել է, պարոն Պողոսյան, ինչու է հոգնել, որովհետև ինքը հավաքվում է միտեղ, լսում է ճառեր, քայլում է ու հետո իրան ուղարկում են տուն։ Մենք անընդհատ մեղադրում ենք ժողովրդին, բայց անընդհատ այդ
վիճակը ժողովրդին հոգնեցնում է եւ մենք ունենք այն ինչ որ ունենք եւ եղել են նաեւ շարժումներ, հավաքներ, որ մաշեցրել են եւ դա դիտավորությամբ են արել եւ հիմա շատերը նաեւ անճարության մեջ են հիմա։ Անդոն, դրա հետ միասին ամեն ինչի գալիս է նույն ձևի, հա։ Ինչի է ձեր ասածով այս մի խումբը հավաքական մնացա նպատակը, ժողովրդի նպատակը որն է։ Ենք միջև մեղադրելը մեկին։ Եթե արել է ազնիվ եւ չի ստացվել իր մոտ։ Եվ ես չեմ դա անող եղել, ասենք ես ինչի նեղանամ իրանից, փորձել է։ Ինչ անեն ինքնակազմակերպվեն, այդ դեպքում։ Դե եթե ժողովուրդը ասում է ես հոգնել եմ, ինչի՞ց է հոգնել, երեխային սիրելու, հայրենիքը սիրելու, կորների համար տարածք ապահովելու, որ ցորեն լինի, որ սննդային անվտանգություն ունենան։ Այսինքն, երբ որ ասում ենք հոգնել եմ, ինչի՞ց եմ հոգնել։ Դե մենք տեսանք 9 ամիս Արցախցին մնացել է շրջափակման մեջ, հետո տեսանք հաջորդիվ ինչ այն ազգերը, որոնք չեն հոգնում, կարողանում են անել։ Եթե հոգնել ենք պետականություն ունենալուց, դա այլ խնդիր է գալիս։ Այստեղ ամբողջ խնդիրը ես ինքս ինձ պետք է հարցնեմ, երբ որ ես ասում եմ հոգնել եմ, ինչի՞ց եմ հոգնել ես։ Տենց է ստացվել։ Հիմա իմ դարաշրջանում այս ժամանակ է դա։ Չինացիները մի հատ բան ասում են, ամենա անիծված սերունդն սերունդն է, որ ապրում է տրանսֆորմացիաների ժամանակահատվածում։ Բաժին է ասում։ Ճապոնացին չէր հոգնել, որ ատոմային հարվածից հետո երկու սերունդի մեջ ստեղծեց 21-րդ դարի երկիր։ 47 թվականից 90 գանք։ 50 տարի է, 20-25 տարի սերունդով։ 2000 թվականին Ճապոնիային ասում են ինքը 20-րդ դարի պետություն չի, 21-րդին արդեն։ Ամբողջովին քայքայված երկիրը հոգնել էր, թե չինացիները հոգնելով եկան հասան այսօրվա Չինաստանին։ Այնպես որ թող այդ հարցը դնեմ մի կողմ։ Այլ հարցը, որ եթե ես խելոք չեմ եղել, որ կարողացել եմ ինքս մի բան առաջարկեմ, նստես սպասել եմ, որ մեկը լուսնի ծիշնի, առաջնորդները որտեղից են ծնվում, ժողովուրդը չի ծնվում այդ առաջնորդներին, և ուրեմն իմ ծնածս էս է, իմ երեխայից եմ ուրեմն սոքն է, ես պետք է դպրոցում երևի ժամանակները լավ դաս սովորեի, որ լավ առաջնորդ լիներ, ես պետք է թույլ չտայի, որ իր ժամանակ սխալ արժեքներով չմեծանար, որ ճիշտ առաջնորդ լիներ, ամեն մեկը իր տանը, թող ամեն մարդ մի անգամ իրան ասի, իր լավագույն զավակին, որ ֆանտաստիկ օրինակ մաթեմատիկա, ֆիզիկա բանը, տվել է այնտեղ, որտեղ պետք է գնաս բանակի համար զենք ստեղծես, ասել է գնա IT-ով զբաղվի, որ կապ չունենա աշխարհի, որ մի ծայրամասում ուզենաս նստես մի հատ կոմպյուտերով միլիոններ աշխատես։ Լավագույնը, որ իմացել է, ասենք, տրամաբանություն, փիլիսոփայություն եւ այլ մոտեցումներ են։ Ասել է կգնա եկեղեցի, որ լավ հոգեվորական դառնա։ Լավագույն երեխային, որը ֆանտաստիկ է, ասել է գնացեք մանկավարժականում սովորեք, որ լավ դասատուներ հաջորդ սերունդ դաստիարակեք։ Թե հակառակը։ Ունեցել ենք մի քանի մասնագիտություններ, որտեղ ֆինանսական ապահովության խնդիր էր տալիս եւ ասում են երեխաներ գնացեք դե։ Այդ նույն մարդը, որ արել է, հետևանքն էլ եկել է։ Որ ունենայինք այն հնարավորությունները, որ ոնց էլ լիներ քաղաքական դաշտի առաջնորդներ, որ ծնվեին լավագույններից, որ այս մոտեցումը չլներ։ Մյուս տարբերակով եթե գալիս է, ես ունեմ գործողության ժամանակահատվածներ։ Տենց ենք, մեր որոշել ենք մեր երկիրը ժողովրդավարությունը։ Կանայինք տենց չորոշեինք ուրիշ մեխան։ 5 տարի մեկ պետք է ընտրություններ լինի։ Իսկ արդյոք ես ամեն իմ ժամանակահատվածի ժամանակ ճիշտ գործողություն եմ արել։ 21 թվականին ինչքան էր, միլիոն ու քանի բան, 48%-ն ամենասման, 51%-ը չի մասնակցել։ Լավագույնս 1000 անգամ իրազեկված լինելով, որ ձեր չմասնակցությունը նպաստում է, ցավոք սրտի այդպես էր գրված օրենք։ Գրեին, որ 50+1% եթե չի մասնակցում ընտրություններ չէր կայանա, 21 թվականի հունիսի ընտրությունները համարվեն չկայացած։ Դեռ 48% է։ Այդ որ ով է գործողությունը արել, որ տաննան նստեն։ Դա էլ իմ պարտականությունն է։ Դա էլ անհավատությունից գալի։ Մարդիկ չեն հավատում իրենց քվեի։ Դա նայեք, ես հիշում եմ, որ մայիս եւ ապրիլ ամիսներին 21 թվականի եղել են
սոցհարցումների մասին տեղեկություններ, որտեղ ասում էին ժողովուրդը փնտրում է երրորդ նոր դեմք։ Ես եղել եմ մի ազգային ժողովի падգամավոր, որը ունեցել է 6 խմբակցություն։ Ինչը նշանակում է 6 քաղաքական միավոր, 5%-անոց շեմը հաղթարել է, որտեղ չհաղթարել չէր լինելու։ 21 թվականին 2 անգամ ավել քաղաքական հայտ է եղել ներկայացված ընտրություններին, քան 12 թվականին։ Քանիսն են 5%-ի շեմը անց։ 2-ը։ Երրորդ խմբակցությունը օրենքի ուժով անց։ Ոչ թե 5%-ը հավաքի։ Հիմա ասենք այդով է ընտրել։ Որ մեկի վրա նեղանամ, 48%-ի վրա նեղանամ, թե 51-ի։ Ում ասեմ ինչ արել։ Դա համար այդ գաղափարը ընտրություններին չեն ասում անհատապես է։ Դա անհատական գործողություն է։ Անհատապես պետք է անեմ։ Ու հիմա էլ է գալիս մեզ սպասում մի երևույթ, որտեղ անհատապես պետք է որոշումս կայացնեմ։ Ես չեմ գնում նախորոք հարցեմ, հիմա նույն բոլոր Էջմիածնի այդ համայնքում որտեղ է լինելու։ Ամեն մեկը այդ վերջո դրոպեին անհատապես ընդդելնելու։ Ճիշտ որոշում կայացրեք, որ հետո չասեք, այս ինչ ստացվեց։ Այո։ Եվ հիմա այս մարդը մի կողմից Արտժան, գնես ես էլ ասում որ շատ ժամանակ որ ասում եք չկա մեկը։ Երբ որ գալ ինձ այդ կողքից հարց են տալիս, առաջ հարցում, ինչի համար ես փնտրում այդ մեկին, եթե չես ուզում դու լինես։ Ասում եմ, ո՞նց։ Ասում եմ, բայց որ մի հայնա սիրում ուրիշի ասածները անել։ Սիրում եք, չէ։ Բա ինչի՞ չես դու անում։ Ես չեմ կարող ասում։ Իսկ այնով որ փորձում է, ինչի համար ես դրան փնտրում։ Որ հետո մեղադրանքը իր վրա դնես դու չկարողացար եւ ես հանգիստ ապրեմ։ Պատասխանատվության պահն է նաեւ։ Հա որը ես չէի մեղավորը։ Մենք պետք է նաեւ այդ մի խոսույթը մեր մեջից անենք։ Երբ որ ասում եք ժողովուրդը մեղավոր չի, ես մեկը sense չեն որտեվ դրա մեջ է դրելնա էլի փնտրտուկա մեղավորի։ Ժողովուրդ ասածներ ինչ ենք հասկանում։ Գործողներին, երբ որ պետք է, ժողովուրդը 800,000-ը, երբ որ պետք է 600,000-ը, վաղը պետք է լինի 200,000-ին են ասելու ժողովուրդն մեզ ընտրեն։ Մենք ինձ բացատրեք 21 թվականին, եթե նայենք 600 քանի հազար, դա ընդհանրեն ընտրողների 1/4-ն է, 25%-ն է, 25%-ն է ժողովուրդ, 75%-ը ժողովուրդ չի։ Դա, ասենք ինձ այդ ժողովուրդ բառակապակցության բովանդակային էլեմենտը կասեք։ Նույնը ոչ խաղաղության, երբ որ ասում են խաղաղություն, ի՞նչ է մեջը մտնում։ Ես կարամ գնամ իմ պապական Շուշավանդը, եթե չէ, ինչ խաղաղության մասին է խոսքը։ Դե կարևորը ինչ որ հնչում է եւ ինչ որ ականջին հասնում է։ Այստեղ էլ գալիս է, հասնելու անհատապես դաշտում ես պետք է սկսեմ ունակ լինել, լսել, իմանալ, որ երբ որ ինձ որևէ մի բան ասում են, ես առաջինը դրա բովանդակության խնդիրը պետք է թե սա ինչ են ինձ առաջարկում եւ արդյոք իմ ռեալ կյանքում ես ինքս ազնիվ լինելու եմ իմ հետ։ Օրինակ Սրբազան շարժման ամբողջական գաղափարախոսության մեջ ամենադրական բանը, որը ես հույսով եմ, որ դեռ կշարունակվի եւ մեր կյանքում, որ ամեն օր Բագրատ Սրբազանը մեզ ասում էր ազնիվ եղեք առնվազն ինքներդ ձեր հետ։ Որ ես ինքս ինձ հարցեր տամ, չփնտրեմ դրսում հարցերի բան։ Իմ արածս որն է լինելու։ Եվ մենք մտնում ենք այդ ժամանակահատվածը։ Արդյոք ես պատրաստ եմ ունակ լինեմ, նստեմ, լսեմ միջևերջ ցանկացած նոր քաղաքական միավորի, որը ձևավորվում է, Արման Տաթոյանը կլինի, մեր ձևով շարժումը կլինի, նոր միավորումներ կլինեն, ասենք տարբեր կուսակցությունների, լսեմ ինչ են ասում, ու եթե պետք կլինի հարցերով կամ ինչ-որ պարզաբանումներ ստանամ, նոր որոշում կայացնեմ։ Դες ավելի շատ մտնելու եմ հեռախոսի մեջ ու ասենք մանիպուլատիվ տեղեկությունները լսելով, կիսահավատության մեջ դնելով, ասենք։ Բայց հիմա այս մարդը ինչ է անում, հա? Այսպես խաղաղությունը ծածանում է օդում թաշկինակի պես եւ ասում է գնացել եմ, ստորագրել եմ, ձեր համար բերել եմ խաղաղություն, պատերազմ չի լինելու, հիմա զոհեր չեն լինում, սահմանում հանգիստ է, ձեր երեխեքը գնալու են Նախկինում եղել է ժամանակատվածներ, որտեղ զոհեր չեն եղել, սահմանում հանգիստ է։ Ասում է առո փառոք, հիմա էլ ուզում են նույնիսկ ծառայության
ծառայություն դարձնել 1 տարի, այսինքն նայեք ինչեր է անում, հա, այն մարդը, որը արդեն աչքը վախեցած է, որ իր երեխան էլ գուցե կգնա ծառայության եւ հետ չի վերադառնա, իր համար շատ նպաստավոր պայմաններ է ստեղծում այս մարդը, որ ես գնամ Նիկոլին ընտրեմ, որպեսզի մյուսը չգա եւ պատերապ չի։ Ես ձեզ ասեմ, որ այս ասելիքը խոսույթը ինքը այնպես է կարողանում տեղ հասցնել այն միջին վիճակագրական եւ կրթության առումով նաեւ ցածր մարդկանց, որ այդ մարդը գնալու են վաղ ընտրեն։ Նիկոլի զանգվածը գնալու է ընտրության պարտադիր։ Եվ մենք 26 թվականին ունենալու ենք նույնիսկ գուցե 21-ից ավելի վատ արդյունք։ կարող է, այդ սցենարները բոլորը հնարավոր են։ Այսինքն մենք պիտի այդ ամեն ինչը հաշվի առնելով Եվ իրանք դա անելու են։ Բայց դեռ գալիս է նորից բան, իսկ միգուցե պետք է նստել եւ սկսել բացատրել, արդյոք դուք սիրում եք ձեր երեխային, երբ որ ասում եք պետք չի գնա ծառայել կամ կարճ ծառայել։ Որտեւ ձեր երեխայի միշքան բամբակի մեջ եք պահում, այնքան իր համար, իր ապագայի համար վատ գործեր կան։ Արդյոք դուք լավ ծնող եք, երբ որ քո երեխայի ապագայի համար վատ գործողություն ես անում։ Արդյոք դա է սերը։ Կամ դրա հետ միասին։ Մենք պետք է գտնենք այն բանաձևերը, որտեղ բացատրենք այդ ամեն ինչը։ Եվ դա ինչ որ չափով արվում է։ Այլևս վստահ եմ, որ պարզապես ոչ մեկ չի հավատում, որ խաղաղություն բառը լինելու է։ Ես դրա հետ միասին լսել եմ մի քանի անգամ մարդկանց, որոնք միգուցե ցինիզմի այդպես մակարդակի հասած, բայց բովանդակային իմաստով եթե նայում ես շատ փիլիսոփայական տեսակետից, ասում եմ, այո, ես այլևս հավատում եմ, որ պատերազմ չի լինելու։ Բայց ոչ թե նրա պատճառով որ խաղաղություն է եկել։ Այս կողմը, որ պատերազմը պետք է անի, չի անելու, հանձնելու է ամեն ինչ։ Հետա տալու դրա համար չի լինելու։ Երբ որ ես իմ շահերս չեմ պաշտպանում, չեմ կանգնում իմ խնդիրների հետևից, պատերազմ չի լինում։ Եմ ես կողմը ինչ ուզում ստանում եմ։ Ես այդ հողում փախնում գնում եմ։ Բայց այս գաղափարը պետք է որ եթե ձեր իմաստով ամեն ինչ հանձնելը նույն հավասարազորա պատերազմ չլինելու, եթե դրանից եք վախենում, ապա այդ իմաստով եթե ցանկանում եք Երևանն էլ տակ ադրբեջանցիներին, տվեք, պատերազմ չի լինելու։ Դա հենց ամբողջովին համապատասխանում է ադրբեջանական խաղաղության բառի բովանդակային ընկալմամբ։ Հայը չկա, խաղաղություն է։ Երբ որ Ալիևը ասում է ես ձգտում եմ խաղաղության, ազնվորեն իր խաղաղությունը դա է, եւ եթե ինքը դրան ասում է, ինքը ազնիվ է, որ ձգտել է։ Եթե ուզում եք նպաստեք Ալիևին, վայելեք։ Իմիջիալուց 21 թվականի ընտրությունից հետո ես դա էլ ասել եմ։ Մեր հայերի կատարած որոշումը ուրախացրել է 10 միլիոն Ադրբեջանին, 70-80 միլիոն Թուրքիային եւ մի 2000-3000 հայերի, ովքեր որ այդ ժամանակ պաշտոնյա էին, պետք է մնային պաշտոններ։ Եթե իմ գործողությունս եւ իմ ցանկությունս դա նորից ուրախացնեմ իմ ճշնամիներին, արեք։ Ես այդտեղ անզոր եմ, ձեզ էլ այլ բան բացատրել։ Բայց եթե ուզում եք անեք մի որոշում, որը պետք է ուրախացնի ձեզ, ձեր գալիք սերունդների համար ինչ որ մի բան ստեղծեք, մտածեք, որ դա տենց։ Երկրորդը ես մի բան գիտեմ, պատերազմ չի լինում, երբ որ դու ուժեղ ես։ Հիմա որ մի տեսակով եմ ես ուզում հասնեմ, որ այդ պատերազմը չլինի։ Ուժեղանամ, թե ամեն ինչ տամ։ Արդյունքը նույնն է, պատերազմ չկա։ Մենք այս 7 ամսվան ունենք ընդհանրապես 7 ամիս։ Ընթացքում կարողանալու ենք տեղ հասցնել ընտրողներին։ Դե հուսով եմ, որ 7 տարվա մեջ չեն կարողացել հասկացնել, որ այս ազգակործանները ուր են տանում։ Այդ դրա համար էլ քաղաքական միավորներ պետք է հասկանան, ինչ մեխանիզմներով գնան մարդկանց հետ խոսան, եթե կօգնի դա։ Դե շատերը կան, որ նստած են, ասում են, նույնիսկ բողոքում են, օրինակ Ռոբերտ Քոչարյանը իր ասուլիսի ժամանակ միցեւի նեղվեց, որ պիտի էլի գնա ժողովրդի հետ խոսի, բացատրի։ Դժգոհություն կար այնուամենայնիվ։ Դժգոհություն չէ, ինքը բացատրում էր, թե այդ գործընթացը իրանից ինչ է ներկայացնում։ Եվ մի բան, դες ոնց է թվում, Ռոբերտ Քոչարյանը տեսներ հազարավոր երիտասարդներ այն նույն ոճով գնում անում են, պետքա ցանկանալ գնալ մտնել դրա մեջ ինքը նորից անել։ Իսկ միգուցե դրանով է փորձել բան անել։ Նպաստի, որ երիտասարդները մտնեն այդ դաշտ։
դրանով ասել, որ եք ձեր ժամանակն է եկել։ Բայց այդ մարդիկ Դեզոնց ժողովրդից Լևոն Տեր-Պետրոսյանը իր տարիքում մեծ հաճույք է ստանալ, որ գնա այդ բոլոր ֆիզիկական աշխատանքը անի։ Չէ, բայց պետք է արվի։ Դրա համար մարդիկ կան, իրանց տեղում անում են եւ դաստիարակում են դպրոցներ։ Այլ ինչքան են մեր քաղաքական կուսակցություններ դպրոցներ դաստիարակի դրա համար։ Արել են։ Դրա բացն է, էլի որ մենք։ Դե այստեղ է գալիս, երբ որ ասում եմ ազգային պետականության ձևավորման խնդիրների մեջ, պետք էր այս ամեն ինչը վաղ ժամանակին որ անեինք, իսկ դրա սկիզբն է գալիս էր ես իմ տանս իմ երեխային լավագույնն ասելու եմ, այ քոմոդ ամեն ինչ լավ է ստացվում, արի դու գնա դասատու դառ, դու գնա բժիշկ դառ, դու գնա զինվորական դառ, որտեվ քո նման սպանին է պահանջում։ Տեսել եք մի հատ դեպք, որ այսքան պարտություններից հետո մի հատ սպայի պատիվ ասածը հայտնի բոլորի համար իրագործած լինի։ Հարց չի։ Դե քոնե պատմության մեջ տեսել ենք։ Այ պատմության մեջ տեսել ենք։ Ղարսից հետո եւ այլն։ Ստե չենք տեսել։ Տեսա ինչ որ առողջ փառոքել ապրում են եւ շատ էլ գոհ են։ Ահա։ Եկանք ասենք թե ինչն են կան։ Հիմա այս ամեն ինչի մեջ անհատական դաշտում այս գնահատականների փոփոխությունը տեղի ունենում եւ սկսում զարգանալ։ Բայց ոչ թե հիմք ընդունելով դիմացինին մեղադրելը։ Որովհետեւ ես օրինակ չեմ պատկերացնում, որ պետքա նստեմ սպասեմ ինչ որ մեկը գա որ ես իրան մեղադրեմ, այ եթե ես չեմ, որովհետեւ իմ պատկերացմամբ իմ խոսքս կամ ինչ որ մի բանս այլևս լավ չի ընկալվում, կյանքում նախկինում եղած սխալների վրա դասեր սովորելուց շատ ժամանակ մոտեցումը դառնում է բժշկի, որ աշխատի, եթե չես իմանում ոնց օգնես, մի էլ փորձի։ Չունեմ այդ կախարդական փայտիկը, բայց բոլորը ովքեր որ խոսան, ովքեր որ գնան, լսելու են ուշադիր։ Մի բանը գիտեմ անեմ։ Նրա համար որ X-ը չլինի մեծ կամ Y-ը, ինչը լինի Y-ին եմ ձայն տալու։ Դե իմ ձայնս մեկ է։ Իսկ թե այդ Y-ը ոնց կձևավորվի կամ ինչ կանի։ Բայց ես պետք է գնամ +1-ը տամ, ոչ թե տանը նստեմ։ Շատ ժամանակ նես չի որ բոլորը հիացմունքի մեջ կամ տարված են լինում։ Բայց միևնույն է տարբեր Y-նի գումարած մեկն է իր արդյունքով ունենալու ավելի մեծ միավոր, քան թե X-ը։ Լավա, վատա, դուրս գալիս է, գալիս չի, բոյնա, բուսատնա, մազի գույննա, չգիտեմ ինչա, նախկինա, ներկայա, սևա, սպիտակա, ինչ որ բան են կամ մենք բոլորը ասում են պետք է դրանցից դուրս գանք։ Բայց 5 րոպե հետո կարող ասեն սրա հետ կամորձ, սրա հետ չենք համագործակցել։ Ինչ նշան չենք համագործակցելու։ Արջան, խրամատում ենք։ Թուրքը վրա է տվել 3-ով ենք, 4-ով ենք, մեջքս մեկը պետքա պահի, որ լինենք, չենք համագործակցելու։ Բայց եթե դու հասկանում ես ու դա մենակ դու ես հասկացա թեկուզ բան, դիմացինը որ մի բան ասում, նույնիսկ շատ ժամանակ համաձայն չես, արտադիր է իրան մտնես Facebook-ում ինչ ասես գրես։ Իրար դայեք թողելու։ Իսկ ու մոտ եք հետո գլուխ գովալու։ Ձեր թորների մոտ նստելու եք, ասում, գիտես, պապատ Facebook-ում ինչ էր գրել, կամ տատդ։ Դա է ձեր գլուխ գովանությունը, թե ձեր թորանը ձեռից բռնելու եք, ասեք, այս մեր պապական գյուղն է։ Այստեղ քո նախնիների հիմքն է եղել նայեք գերեզմաններն են, որոնք ցից դու ստացել ես քո ինքնության մի էլեմենտը։ Այս գյուղի համուհոտը սա է, էսա։ Ինձ որն է ճիշտ դաստիարակման համար։ Մի անգամ ինքներդ ձեզ հարց տվեք, էլի, այ որ ուզում եք ապագան տեսնում եք, ձեր երազանքը որն է։ Facebook-ի ձեր գրած անեծքները, թե ինչ որ միասին գործողություն անելու, որով եւ ես եւ դու կարողանանք մեր պապական եւ հայրական գյուղերը այցելենք։ Երբ որ այդ երազանքը փոխվի, այդ ժամանակ այդ թեման էլ չնելու։ Այս մեկը սեց ասեց, մեկը նենց ասեց։ Ես հակառակը փնտրելու եմ ամեն մեկի անհաջող արտահայտությունը միգուցե օգտագործել նա, որ նպատակիս հասնեմ։ Որտեւ դիմացինս օգտագործում է ցանկացած
մեր ասածը իր օգտին։ Իսկ մենք գուցե դա պետք է սովորենք, որ ոչ թե կողքինին նստեմ ասեմ, այնի սենց ասեց, սենց ասեմ, այս մեկը սրա համար ասեց։ Որ այդ միավորման կամուրջը վերջնական վառանք։ Շնորհակալ եմ զրույցին։ Ձեզ շնորհակալ։ Կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։